Սեպտեմբերի 13-ին Կեսգիշերնից Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրետանային միջոցների ականանետերի ու ԱԹՍ-ների գիրառմամբ ինտենսիվ քարակեն մացել հայ-ադրբեջանական սահմանի միանգամից մի քանի հատվածում՝ դեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Մասնավորապես հրետակոչման են ենթարկվել Սոտկի Վարդենիսի, Գորիսի, Կապանի, Արտանիշի եւ Իշխանասարի ուղությամբ դեղակայված դիրքերը։ Հարվածներ են հասցվում նաեւ քաղաքացիական յենթակառուցվածքներին։ Հայաստանի հարաբերական զինված ուժերի ստորաբաժանումներն ամբողջ ցավալով կատարում են իրենց արצב դրված մարտական խնդիրները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության Պնդումները թեհերատակացությունը սկսել է հայկական կողմը բացարձակ կերտեն։ Ավելին, Ադրբեջանի ռազմաքաղաքական ռեկոգավարությունը այս սադրանքի համար վերջին օրերին ակնհայտ տեղեկատվական հենքեր նախապատրաստում։ Ինչի վկայությունն էին ամենօրյա ռեժիմով հրաπαրակվող ապատերեկատվությունները իբր հայկական կողմի գնդակոծությունների վերաբերյալ։ Այս ձեռագրին մենք ծանոթ ենք դերևս 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ինչպես բոլոր այդ դեպքերում վերջին լայնածավալ ցանձանքի પરાգայում նույնպես այն նախաձեռնել է ադրմեժանի ռազմաքաղաքական կազմակերպությունը։ Հայկական կողմունն ունի զոհեր եւ վիրավորներ։ Տվյալները ճշտվում են։ Պաշտպանության նախարարությունը parbērabash handes kga havorthagrutsunerov iradrutsyan zargatsumneri veraberial։ Հորդորում ենք զերծ մնալ մարտական գործողությունների աջակերմամ տեսանյութեր հրաπαրակելուց եւ հետևել միայն պաշտոնական լրահոսին։